Սոչի հանդիպման նախորդ օրը ինչպես ասացի, Արցախում է ցանրահավաքել եւ զուգահեռ խորհրդարանի արտահերտ նիստեր, որտեղ բոլոր խմբակցությունները համատեղ հայտարարություն ունեցին, ես մեջ բերեմ մի հատված. Հայաստանի Հանրապետության ոչ մի իշխանություն իրավունք չունի հրաժարվել Արցախի ժողովրդի անվտանգությունը ապահովելու առաքելությունից կամ ընդունելի համարել որևէ փաստաթուղթ, որտեղ ինքնիշխան Արցախի Հանրապետության գոյությունը կասկածի տակ կդրվի։ Պահանջում ենք Հայաստանի Հանրապետության իշխանություններից միջազգային հարթակներում հանդես գալ հայկական երկու հանրապետությունների միասնական նական շահերը պաշտպանելու դիրքերից։ Նախ, եթե ինչ-որ հայտարարություն է լինում, որևէ անհանգստություն կա ուրեմն հակառակում, այլապես չէ լինի այդ հայտարարությունը ենթադրում, այստեղ Հայաստանի եւ Արցախի դիրքորոշումների որոշակի խզում կա, դա մեկ, եւ հետո ստացվում է, որ Արցախը ակնկալում է, որ Հայաստանը իրեն պետք է պաշտպանի միջազգային հարթակներում, Հայաստանը կարծում է, որ Արցախը պետք է Ադրբեջանի հետ առանձին Այստեղ հակասություն չկա։ Ոչ, հակասություն չկա իրականում, որովհետև եթե հակասություն կա, այդ հակասությունը առաջացել է մի շատ մեծ սխալի արդյունքում, որ 1998 թվականին Արցախը դուրս է թողնվել բանակցային process-ից։ Դա աղետալի սխալ է տեղ ունեցել եւ այդ աղետալի սխալի հետևանքները մենք մինչեւ օրս էլ կրում ենք եւ 2018 թվականից Իմ դիրքորոշումը եղել է այն, ընդ որում այդ դիրքորոշումը կիսել են նաև Լեռնային Ղարաբաղի իշխանությունները, որ Արցախը պետք է լինի հիմնական խոսացողը Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման եւ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների պաշտպանության վերաբերյալ։ Եվ ես շարունակում եմ մտածել այդպես, որ այո, Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները պետք է լինեն խոսակցության կողմ։ Եվ ես կարծում եմ, որ դա ճիշտ դիրքորոշում է եւ սա Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների իրավունքները պաշտպանելու լավագույն ձևն է։ Լավագույն ձևն է, ես դրանում համոզված եմ։ Եվ պիտի ասեմ, որ նաեւ Սոչիում եմ այդ իրավունքը, ես երեկել եմ ելույթում ասացի, այդ թեմային անդրադարձ ունեցա։ Եվ Սոչիում էլ եմ այդ դիրքորոշումը պաշտպանել, դրանից Պրագայում էլ եմ այդ դիրքորոշումը պաշտպանել, եւ մենք բոլոր բանակցություններում այդ դիրքորոշումը պաշտպանում ենք։ Պարոն վարչապետ, ճիշտ է, Արցախը դառնում է բանակցությունների կողմ այս դեպքում, բայց չի ստացվում, որ Հայաստանը այդ գործընթացը վստահելով միայն Արցախին եւ Ադրբեջանին, Հայաստանն է դուրս մնում այդ խոսակցությունից։ Ինչ խոսակցությունից։ Հայաստանը չի կարող խոսակցությունից դուրս մնալ, որովհետեւ ինչպես տեսնում ենք, Հայաստանը ուզենալ խոսակցությունից դուրս չի կարող մնալ։ Ինչպես։ Որովհետև Հայաստանը միջազգային իրավունքի սուբյեկտ է եւ տարածաշրջանային եւ միջազգային հարաբերությունների որևէ հարցից չի կարող դուրս մնալ։ Իհարկե Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը մեզ համար ունի հատուկ կարևորություն եւ բնականաբար մենք բոլոր հնարավոր միջոցներով պաշտպանում ենք նաեւ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների շահերը, բայց ես այս համատեքստում ուրիշ բան եմ ուզում ասել, եւ ինչպես է դա արտահայտվում։ Արտահայտվում է նրանով, որ մենք 2020 թվականի աղետալի պատերազմից հետո ամեն ինչ արել ենք եւ շարունակում ենք անել, որպեսզի Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները շարունակեն ապրել Լեռնային Ղարաբաղում։ Եվ ընդհանրապես, եթե անկեղծ խոսանք, այս ամբողջ պատմության առանցքային հարց հետևյալն է. Մարդը ապրում այնտեղ, թե մարդը չի ապրում այնտեղ։ Եվ ընդհանրապես պիտի նաև այս ուղերձը տամ, որ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները կամ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների հաջողության գրավականը այնտեղ ապրելն է, այնտեղ ստեղծագործելն է, այնտեղ աշխատելն է, այնտեղ արարելն է։ Եվ Հայաստանի Հանրապետությունը բոլոր հնարավոր պայմանները ստեղծում է դրա համար, ինչով կարողանում է, Լեռնային Ղարաբաղի բյուջեն իր ողջ պատմության մեջ երբեք չի եղել այնքան, ինչքան այսօր է։ Հայաստանի Հանրապետության բյուջեից երբեք այդպիսի աջակցություն Լեռնային Ղարաբաղը չի ստացել։ Ինչ վերաբերվում է բանակցային գործընթացում, այո, մենք գտնում ենք, որ Լեռնային Ղարաբաղի Եվ Ադրբեջանի միջև պետք է տեղի ունենա խոսակցություն, պետք է տեղի ունենա երկխոսություն, պետք է տեղի ունենա բանակցություն։
Եվ ես ձեզ ավելին ասեմ, ես կարծում եմ, որ եթե 1998 թվականին Լեռնային Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողնված չլիներ, Լեռնային Ղարաբաղի հարցը վաղուց արդեն կարգավորվել էր։